Այժմ առաջարկում եմ տեղափոխվել Ստեփանակերտ, Ստեփանակերտից, այժմ կապի մեջ է Արցախի ազգային ժողովի արդարություն խմբակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանը, բարև ձեզ, Մետաքսե։ Բարև ձեզ։ Բերեք սկսենք լավ լուրից, որը հաստատվել է, որ մեր տղաներին վերադարձրել են այն նույն վայրից, որտեղից առևանգել էին։ Իհարկե, մենք 10 օր շարունակ լարված սպասում էինք, որ տղաները ի վերջո կվերադառնան եւ փառք Աստծո իրականում լավ լուրից ենք սկսում։ Որևէ դժգոհություն չունեն առողջական։ Դեռևս չենք կարող հաստատել, ես հասցրել եմ զրուցել այդպես ոչ մոտ հարազատների հետ, դեռևս իրենք էլ հստակ որևէ բան չգիտեն, խոսելուց հետո շատ ավելի պարզ կլինի, միպը նաև խոստացավ, որ ուսումնասիրություններ է կատարելու այդ ուղղությամբ եւ ավելի հստակ ինֆորմացիա կունենա։ Լավ, արդեն կարելի է հարցնել, ինչու առևանգեցին, ինչու են վերադարձնում։ Գիտեք, անկեղծ ասած, մենք սա կանխատեսում էինք, որովհետև երբ Վագիվ Խաչատրյանին առևանգեցին, ակնհայտ որ իրենք այլևս չեն դադարեցնելու իրենց այդ ահաբեկչությունը, որովհետև կարծես թե իրենց հաջողվել է, եւ արդեն մեկ այլ սցենարով պիտի անեին, ինչը եւ արեցին, դա եւս կանխատեսելի էր, եւ օգտվեցին այն հանգամանքից, որ Արցախից քաղաքացիները, ովքեր տեղափոխվում են այդ անցակետով Հայաստանի Հանրապետություն, իրենք հատուկ փաստաթուղթ են ստորագրում, որտեղ նշված է, որ այդ հատվածում իրենց անվտանգությունը որևէ մեկը չի երաշխավորում, այսինքն մարդիկ իրենք հասկանալով ինչի միջով պիտի անցնեն, բայց իրավիճակով պայմանավորված կամ այլ ելք չունենալով ստիպված են դիմել այդ քայլին, եւ դա տեղի ունեցավ, եւ սա հերթական, այսինքն նրանք, ովքեր տեղափոխվում են, գիտեն այդ պայմանի մասին։ Այո, գիտեն, եւ մենք բազմից խոսել ենք, նաեւ ես իմ հարցազրույցներում ասել եմ, երևի թե պիտի ավելի լայն կերպ դա լուսաբանվի, որպեսզի մարդիկ բոլորը հասկանան, որ եւ Կարմիր Խաչը, եւ ռուս խաղապահները, առավել եւս ռուս խաղապահները, որովհետեւ իրենք Հակարի կամրջի մեր հատվածից այլևս առաջ գնալու հնարավորություն չունեն, եւ այդ հատվածում իրենց անվտանգությունը որևէ մեկը իրոք չի իրականում չի։ Շատ բարի, մենք այդ մասին մի փոքր ավելի ուշ առանձին կխոսենք, իսկ Վագիվ Խաչատրյանին ինչու չեն վերադարձնում։ Որովհետև իրենք շարունակում են իրենց ընկեղծ թեզերը պնդել, որ իրենք պատժում են հանցագործներին, ովքեր 90-ականներին իրենց նկատմամբ հանցագործություններ են կատարել, եւ հավատարիմ մնալով է իրենց այդ կոչերին, իրենք ուղղակի առիթը բաց չթողեցին, չնայած որ բազմաթիվ, ես դա իհարկե չեմ էլ արդարացնում իրենց արածը որևէ անձի նկատմամբ, սակայն բազմաթիվ տվյալներ կան, որ այն լուսանկարը կամ այն տվյալները, որոնք իրենք հրապարակել էին, դա նույն Վագիվ Խաչատրյանը չէ, այսինքն ուղղակի տվյալները համընկել էր, եւ իրենք լավ հարմար առիթ էր իրենց համար, որպեսզի դա օգտագործեին, եւ ինչ չէ միջազգային հանրությանը ցույց տային, որ իրենք ոչ թե խաղաղ բնակիչների նկատմամբ են բռնություն կիրառում, այլ իբրև թե հանցագործների, որը կարծում եմ մեր կողմը արդեն պիտի կարողանա հակառակ ապացուցել, որ այդ մարդիկ հանցագործներ չեն, այլ ուղղակի ստիպված այդ պարտադրված պատերազմին իրենք մասնակցել են, որպեսզի իրենց ուղղակի հա երեխաներին եւ ընտանիքներին։ Եվ նրա դեմ հիմա կեղծ քննություն է տարվում։ Միանշանակ կեղծ քննություն է, մենք դրա ականատեսը եղել ենք տարբեր սցենարներով, մեր Եվ նա պաշտպան ունենալու իրավունք էլ չունի Բաքվում, ինչքան գիտեմ։ Այո, չունի, եւ այսօր շատ ես անընդհատ մարդու իրավունքների պաշտպանից եմ տեղեկություն ստանում, նույնիսկ ժամանակ կար, որ ինձ մոտ կասկած կար, որ այն նկարները կամ Վագիվ Խաչատրյանի հետ ընդհանրապես կապ չկա, փառք Աստծո, մարդու իրավունքների պաշտպանը փարատեցի այդ կասկածները, որ կա անընդհատ տեղեկություն ունենում են, սակայն առաջընթաց որևէ այդ առումով չկա։ Մետաքսե, Վագիֆին են տարել, չէ՞, հենց ուղիղ ռուս խաղապահների մեքենայից։ Ոչ, Կարմիր Խաչի մեքենայից, եւ Կարմիր Խաչի մեքենան։ Իսկ մեր ուսանողները խաղապահների մոտից։ Ոչ թե խաղապահների, այդ տարածքում խաղապահները չեն լինում, խաղապահները Հակարիի կամրջի մեր կողմի հատվածից սկզբնամասում մեքենաները կանգնում են, եւ այդտեղից ոտքով ուսանողները հասկան։
Այդ դեպքում ուզում եմ արդեն ուղիղ հարցնել. Ձեզ համար հասկանալի է ի վերջո, ռուսները ինչու այդպիսի հեշտությամբ զիջեցին Լաչինի միջանցքը ադրբեջանցիներին։ Գիտեք, մենք պետք է առանձնացնենք, երբ որ խոսում ենք, հա, ընդհանրացնում ենք կամ ասում ենք ռուսները, բերեք առանձնացնենք ռուս խաղապահները, թե քաղաքական։ Հա, ես այդպես էլ ասացի, ռուս խաղապահները։ Ռուս խաղապահները իրենք այստեղ քաղաքական որևէ գործընթաց չեն կարող կատարել եւ իրականացնել, իրականում չեն էլ անում այդպիսի բան։ Իրենք ընդհանրապես զինվորականներ են, որոնք կարող են հրամաններ կատարել եւ հասկանալի է, որ վերջին հայտարարությունից, այսպես ավելի հստակ հայտարարությունից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետի, որ միգուցե ստացված թեմա է, միգուցե շատերը հակառակվում են դրան, բայց հայտարարությունից հետո, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, չնայած որ դեռևս ոչ փաստաթղթավորված, ամեն դեպքում ռուս խաղապահները հայտնվեցին հենց հաջորդ օրվանից այն իրավիճակում, որում գտնվում են այսօր, որովհետև ադրբեջանական կողմը նույն կերպ հայտարարում է, որ եթե երկու պետությունների միջև, այն է Հայաստան, Ադրբեջան, կա արդեն այսպես համաձայնության եզրեր, ապա դա իրենց սահմանն է դեռևս պայմանական, և իրենք են որոշում իրենց սահմանը ինչ կերպ կամ ովքեր պիտի հատեն։ Հասկանալի է, քաղաքական գործիչները, իշխանությունները ինչ ասես կարող են հայտարարել, բայց գոյություն ունի միակ փաստաթուղթը, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, որի տակ կա ստորագրություն 3 ղեկավարի։ Ըստ այդ փաստաթղթի Լաչինի միջածկը ունի տեր որոշակի ժամանակով։ Հիմա ես իմ ասածը դրա մասին է, այդ տերը ինչու է հրաժարվել իր լիազորություններից, ով ինչ ուզում է հայտարարի։ Ասեմ, երբ անցած տարի Լաչինի միջածկը տեղափոխվեց, այսպես ասած, փոխություն տեղի ունեցավ Ստեփանակերտի համաձայնությամբ, դա էլ չմոռանանք։ Ում Ստեփանակերտի համաձայնությամբ։ Այո, այո, դա չեմ ում, իհարկե Ստեփանակերտի համաձայնությամբ, ինչի այն ժամանակ մենք բազմաթիվ փաստարկներ մերեցինք եւ իրականում նկարագրում էինք հենց այս օրը, որովհետեւ հասկանալի էր եւ պահանջում էինք իշխանություններից Արցախի, որ նույնիսկ եթե ճնշումը մեծ է եւ պիտի հանձնեն իրենք, հա, Բերձորը, Աղավնոն եւ Ներքին Սուսը, եւ այն ժամանակ նաեւ տարածքային ենթակառուցվածքների նախարարը հայտարարեց Արցախի, որ դա ընդհանրապես փոխանակում է եւ նույն Բերձորի, Ներքին Սուսի, Աղավնոյի փոխարեն այն 5 կիլոմետրանոց հատվածում մեր բնակավայրերը կարող են մեր բնակիչները վերադառնալ հենց այդ բնակավայրերը, շատ վստահ ենք ասում ենք, այդ ժամանակ շատ իդեպ չհակառակվելով գոնե պահանջեցինք այդ պարագայում, եթե վստահ են իրենք, գոնե երրակողմ հայտարարության տակ ստորագրողների ստորագրությամբ նոր փաստաթուղթ, որ դա այլևս ուղղակի ճանապարհ չի, այլ Լաչինի միջանցքի տեղափոխումն է։ Ինչը այն ժամանակ մեզ պաշտոնական, հենց Ստեփանակերտի Արցախի իշխանությունները այսպես վստահաբար ասեցին, որ այդ փաստաթուղթը շուտով կլինի։ Ինչը այդպես էլ չունեցավ եւ ըստ էության Լաչինի միջանցքը կարծես թե ժամանակի ընթացքում դարձավ այն, ինչի մասին հենց մենք խոսում էինք ու անհանգստանում էինք, ինչի համար ինքը կարծես թե այլևս միջանցքի գաղափարը ընդհանրապես վերացավ այդ առումով, եւ այո, ես չեմ բացառում, որ նաեւ պաշտոնական Ստեփանակերտի իր մեղավորությունը ունի, բայց այստեղ մի բան հաստատ կարող եմ ասել, որ այո, 3 տարի շարունակ Արցախում իշխանությունները գործել են, կամ որոշումներ են կայացրել ճնշումների ներքո եւ երբեւե սեփական որոշում չեն ունեցել։ Եվ այդ ճնշումները եղել են թե Հայաստանի իշխանությունների կողմից, թե Ադրբեջանի կողմից, ինչու՞ չէ նաև ներքին ինչ-որ խմբավորումների կողմից, որոնք կառավարվում են հենց դրսից։ Այստեղ ավարտենք եւ անցնենք առաջ։ Խնդրում եմ, մի քանի բառով նկարագրեք, հիմա ինչ է տեղի ունենում Արցախի քաղաքական խոհանոցում։ Բնական է, որ չի կարող Արցախի քաղաքական խոհանոցը հանդարտ լինել այս պարագայում, որովհետեւ մենք կանգնած ենք, այսպես իրականում պատմական իրողություններ են տեղի ունենում Արցախում եւ չի կարող քաղաքական դաշտը հանգիստ լինել, չնայած որ քաղաքական սթափ ուժերը, խորհրդարանական ուժերի մեծամասնությունը կարողանում են հավասարակշռությունը պահել եւ կարողանում են բարդ իրավիճակներում կոնսենսուսային որոշումներ
կայացնել, գիտակցելով, որ այս իրավիճակում մեղմ ասաց, հա, անթույլատրելի է կուսակցական ինչ-որ նեղ շահերի համար պայքար տանել կամ ինչ-որ քաղաքական ամբիցիաներ ունենալ, և եթե կա այդպիսին, ապա դա պիտի լինի Արցախի փրկությունը, և պետք է բոլորս այդ պարագայում ունենանք մեկ ուղի։ Այդ առումով ստապ քաղաքական ուժերի մոտ կա այդ կոնսենսուսը, այդ առումով կա, չնայած որ մենք շատ-շատ հարցեր… Խոսքը խորհրդարանական ուժերի մասին է։ Խորհրդարանական ուժերի, այո, ինչու՞ չէ, նաև արտախորհրդարանական ուժեր կան, կան բավականին այսպես հասարակական նշանակություն ունեցող դեմքեր, որոնք այս պարագայում կարողանում են հավաքվել, իրար լսել և կոնսենսուսային որոշումներ կայացնել, որտեղ մենք հիմա այն իրավիճակում ենք, որ ոչ թե փոքրիկ սխալ է, այլ եթե դա ամենակատարյալ ճշգրտությամբ չկատարվի, ապա կստացվի, որ մենք իրականում հենց ոչինչ չանելով կորցրեցինք։ Շատ լավ, Մետաքսե, ձեր նկարագրածը կարող է իշխանապողություն որակել։ Ոչ, միանշանակ ոչ, այդ ամենը կարգավորվում է թե Արցախի Հանրապետության սահմանադրությամբ, թե օրենքներով, թե բոլոր պետական ինստիտուտների, ինչպես որ ընդունված է, հա, պետության կամ պետական կառավարման համակարգում գործունեությամբ։ Շատ բարի, այդ դեպքում միանգամից ասեք, ինչ է նշանակում ազգային ժողովի նախագահի և նախագահի փոփոխությունը։ Դա փոփոխություն չի, ելնելով իրավիճակից, իրականում այն պարզաբանումը, որ տրվեց ազգային ժողովի նախագահի փոփոխության, այդտեղ որևէ կեղտիք չկար, որովհետև պարոն Թովմասյանը իրականում ունի լուրջ առողջական խնդիրներ, որոնք դեռևս կան և դրանք հեշտ լուծելի չեն, և դա եղել է հենց իր կամով, ինքը մինչ, հա, հրաժարական տալի, իհարկե, ելնելով իրավիճակից, դե թող քաղաքական մեծամասնությունը փոխեր իր մարդուն այդտեղ։ Քաղաքական մեծամասնությունն է ներկայացրեց հենց պարոն Իշխանյանի թեկնածությունը։ Հա։ Տեսեք, միգուցե ոչ իր կմբակցությունից, այլ դաշնակցություն կմբակցությունից։ Ահա, տեսեք, միգուցե մի փոքր տարօրինակ է, բայց ես նորից եմ ասում, մի փոքր չէ։ Այն իրավիճակը, որ պիտի մեր ցանկացած քայլ լինի կոնսենսուսային, այսինքն նույնիսկ եթե նման փոփոխություն է տեղի ունեցել ազգային ժողովում և ազգային ժողովի նախագահը ընտրվել է ոչ մեծամասնական, ոչ մեծամասնության կողմից, հա, այո, ապա պետք է ուղղակի այստեղ ոչ թե ինչ-որ այլ շահեր կամ խաղեր տեսնել, այլ տեսնել, որ ընտրվել է իրականում անձ, ով ընդունելի է պատգամավորների մեծամասնության կողմից, ովքեր վստահում են, որ կկարողանա այժմ բոլոր աշխատանքները ճիշտ ուղով տանել, և այստեղ որևէ տարօրինակ բան չկա, որևէ կերպ իշխանական թևը իր լիազորությունները չի փոխանցել, այստեղ որևէ լիազորության փոխանցման մասին խոսք չկա, այստեղ ընդամենը ազգային ժողովի նախագահ ընտրելու մասին է, դրանով դաշնակցությանը որևէ լիազորություն չի փոխանցվել։ Շատ բարի, Արցախի նախագահի հրաժարականը ճնշումների արդյունքում է եղել։ Իրականում ոչ, եթե ճնշումներ, ապա դուք այդ ճնշումները բոլորը տեսել եք, ակնհայտ են եղել, եթե չակերտավոր ճնշումներ եմ ես ասում նրանք, ինչու, որովհետև կոնկրետ մեր քաղաքական ուժը, նախ մենք բոլորս վստահ էինք, որ առնվազն 2020 թվականի նոյեմբերի 10-ին և Հայաստանի Հանրապետության վարչապետը և Արցախի Հանրապետության նախագահը իրենց կամքով հրաժարական կներկայացնեն, որովհետև դա ուղղակի դասական ձևն է, երբ որ ղեկավարները պարտվում են իրականում, կամ նույնիսկ եթե երկիրը պարտվում է, ապա ղեկավարները պիտի հրաժարական տան, որպեսզի հետագան կարողանան ոտքի կանգնել հետագայում այդ պետությունները, որտեղ պարտվող կողմի հետ կարծում եմ այստեղ քաղաքական որևէ բան չկա։ Հիմա Արայք Հարությունյանի դեպքում դա տեղի է ունենում 3 տարի անց, ճիշտ հասկացա՞ք, Արցախի նախագահի պարագայում, Արայք Հարությունյանի, այո, որովհետև այն ժամանակ այդ կամքը ուժը կամ չգիտեմ ինչից ելնելով Արցախի նախագահը հրաժարական չներկայացրեց մեր ոչ ճնշումներին, այլ բացահայտ պահանջին, որպեսզի ինքը հրաժարական տա, 3 տարի շարունակ
պատճառները բազմաթիվ են եղել, որ պիտի էլի ինքն իր կամքով տար այդ հրաժարականը, եւ մենք բացահայտ միշտ խոսել ենք, որ Արցախում պետք է դերակատարը փոխվի, որպեսզի դերակատարությունը նաեւ փոխվի, պայմանավորված այն հանգամանքով, ինչի մասին քիչ առաջ խոսեցի, որովհետեւ եթե դուք ուշադիր հետևել եք այս 3 տարվա ընթացքում, Արցախի իշխանությունները, մասնավորապես նախագահը, որևէ սեփական որոշում չունի կայացրած, Արցախի որոշում 3 տարվա մեջ չի եղել։ Եղել են դրանք, նորից եմ կրկնում, տարբեր արտաքին ճնշումների ներքո, ներքին ճնշումների ներքո, որոնք ղեկավարվում են առայսօր Հայաստան կներեք էլի դրսի ուժերից, եւ այս պարագայում մեր բացահայտ հորդորները որևէ կերպ չեն ընկալվել Արցախի նախագահի կողմից այդ առումով, չնայած որ դեռևս 1 տարի առաջ մենք Արցախի նախագահին բացահայտ հայտարարել ենք, որ լինելով ոչ ընդդիմություն, բայց եթե մենք տեսնենք, որ Արցախի նախագահը պատրաստ է քայլեր անել հակառակվելով Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականությանը, ապա մենք առաջինը կլինենք, որ իր մեջքին կանգնած կլինենք եւ կտանենք այդ ուղղությունը եւ իր որոշումները մեր համար ընդունելի կլինեն։ Եվ դա է վերջում, դուք տեղյակ եք մեր գիշերային լայն խորհրդակցության մասին։ Տեղյակ եմ, այո։ Այո, դահլիճում, որտեղ մոտ 80 մարդ էր հավաքված, քաղաքական ուժեր, հասարակական մասի ներկայացուցիչներ եւ բազմաթիվ այդպիսի առաջարկներ։ Այնտեղ պահանջներ չկային, կային զուտ առաջարկներ։ Մենք եւս առաջարկել ենք կամ ծրագրեր, որոնք բազմաթիվ անգամ ներկայացվել են, նախագահին քննարկվել են, հավանություն են ստացել, դրանք կատարածվեն կամ ինքը պիտի իր այդ դերակատարի փոփոխությունը կատարի, որպեսզի հնարավոր լինի Արցախը այս միջի։ Այդ ժամանակ Արցախի նախագահը բոլորի ներկայությամբ ասաց, որ դա ընդունում է որպես առաջարկ, եւ հանրային ձևով ինքը կհայտարարի կամ կգնա այն ճանապարհով, որոնք առաջարկվել են, կամ կներկայացնի հրաժարական, ինքը ընտրեց երկրորդ տարբերակը։ Շատ անկեղծ եմ զրուցում, ուրեմն պիտի հարցնեմ։ Ընդհանրապես, կասեք, կան այլ շահառուներ այս փոփոխության հիմքում։ Այո, կասեք, ինչ նկատի ունեք այս շահառուներ։ Նկատի ունեմ այն շրջանակները, որոնք իսկապես քաղաքական այս մթնոլորտում ակտիվ են եւ փորձում են այդ ակտիվությունը պահպանել։ Այդ շրջանակում են մտնում Հայաստանի եւ Արցախի նախկին նախագահները, նրանց քաղաքական համակիրները։ Ուրեմն ես կարող եմ վստահեցնել, քանի որ շատ-շատ դեպքերում նաեւ որ քննարկումներում մասնակցել եմ ես, նույնիսկ դրանք փակ են եղել, իհարկե խորհրդարանի շենքումի նկատի ունեմ, որևէ նման շահգրգռվածություն չենք տեսել, առավել եւս Հայաստանի նախկին նախագահների կողմից երբևէ չի եղել նման բան, չի եղել Արցախի նախագահների կողմից հակառակը, ես կասեի, ինչքանով որքանով ես մասնակցություն ունեցել եմ կամ տեղյակ եմ եղել, հակառակը Արցախի նախագահները այս 3 տարիների ընթացքում խորհրդատվական, հա, իրենց այդ աշխատանքի ընթացքում, որտեղ իրենք ուղիղ որևէ գործունեություն չեն ծավալել, դրանք եղել են որպես խորհրդատվություններ, այդ խորհրդատվության ընթացքում իրենք փորձել են միշտ երկու կողմերին, այսպես հավասարակշռությունը պահելով, փորձել վերել նույն դաշտ։ Իրենք դա միշտ ճանասիրաբար արել են, բայց դա իրականում իրենց չի հաջողվել այն առումով, որովհետև մի կողմը ուղղակի չի լսել։ Եթե հնարավորություն լիներ, որ երկու կողմը լսեին, կարողանային այսպես կարծիքները իրար լսելու արդյունքում ենթադրենք որոշումներ կայացվեին, ուղղակի չի լսել մյուս կողմը, եւ սա կոնկրետ Արցախի հանրապետության, հա, նախկին արդեն նախագահի Արայիկ Հարությունյանի որոշումն էր, ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, իհարկե շահարկողները սա շատ են այս առումով, դա իրենց գործն է։ Մետաքսե, դուք ենթադրում եք ճանաչում եք նախագահի թեկնածուին նոր։ Ճանաչում եմ 2020 թվականից անցած, երբ ես ինքս պատգամավոր էի, իսկ պարոն Շահրամանյանը մինչ պատերազմը, հա, արդեն գարնանվերջ ամռանը առաջին անգամ եմ առիթ ունեցել զրուցելու, խոսելու որպես պատգամավոր, եւ այն ժամանակ ինքը ռազմահայրենասիրության նախարարության նախարարն էր։
Այդ ժամանակ այո եղել է առիթ, դեռևս այն ժամանակ ինքը բավականին այսպես հայրենասեր, այսպես հողին կպած կոնկրետ քաղաքացու տպավորություն է թողել։ Կասեք, ինչու է միայն նրա թեկնածուն առաջադրում։ Գիտեք, ես նորից կկրկնվեմ, որ մեր բոլոր քայլերը պիտի այսպես հաշվարկված գնան այն առումով, որ մենք պիտի գտնենք այն խելամիտ տարբերակները, որտեղ հակասություններ չեն առաջանա։ Այսինքն ներքին ցնցումներից խուսափելու նպատակով։ Կարնի գիծ է, հա, Արցախի այսպես պետականության սյուների սասանումը, չպիտի այդպեսի բան լինի, որևէ մեկի մտքով անցնի, եւ պարոն Շահրամանյանը իր այսպես կենսագրությամբ է ապացուցել, որ ինքը իրականում ունակ է եւ հնարավորություն ունի նաեւ մեծ համախմբում կոնսոլիդացիա ստեղծել իր անձի շուրջ։ Իհարկե մենք միշտ ասել ենք, որ անձի շուրջ պարտադիր չի, բայց դա մեր ազգի բնութագիրն է, նաեւ մենք սիրում ենք միշտ անձի շուրջ համախմբել։ Հասկանալի։ Իսկ գիտեք ով է լինելու պետնախարարը։ Ոչ, որովհետև դա ուղիղ հենց իր նախագահի լիազորություններն են, նախագահը ինքն է որոշում։ Շնորհակալ ինքը ազատ։ Արդեն անուն է շրջանառվում, դրա համար հարցնում եմ, միգուցե ձեզ։ Անկեղծ ասած, մամուլում ես էլ եմ նկատել, չեմ կարող ասել, որովհետև նման քննարկում չի էլ կարող լինել դեռևս։ Շատ բարի։ Հիմա մի առանցքային, մի երկու առանցքային հարց էլ մետաքսե, քանի որ դա շատ ավելի էական է, քան այդ կադրային փոփոխությունները։ Բաքվի հետ երկխոսության հնարավորության անձամբ դուք ինչպես եք վերաբերում, եւ ձեր նշած մի քանի անգամ այդ բառը օգտագործեցիք, կոնսենսուս։ Կոնսենսուսը այս հարցում Արցախի ներսում կա թե ոչ։ Միանշանակ կա, որտեղ մենք հաստանում ենք, որ այլ ընտրանք չկա, պիտի անպայման ինչ որ շփում լինի, հա, ադրբեջանական կողմի հետ, եւ դա մեզ համար բացառելի տարբերակ չի։ Միանշանակ, որովհետև մենք այս պարագայում չունենք Արցախը այլևս կարծես թե ներկայացնող որևէ կողմ։ Եվ դրանով պայմանավորված կոնկրետ մեր կուսակցությունը, մեր կուսակցության ղեկավարը այդ լայն խորհրդակցության ընթացքում, երբ տեղի ունեցավ, մեր դիրքորոշումը, մեր ծրագիրը, այսպես մասամբ ներկայացրել է բոլորին։ Մենք այսպես ենք պատկերացնում կոնկրետ դա, եւ շատ շատերի մոտ կա հենց այդ ընկալումը, որտեղ երկխոսություն բառը ինքը մի փոքր տարբեր ձևերով կարող ենք ընկալել։ Մենք այսպես ենք պատկերացնում, որ Արցախի իշխանությունները, մասնավորապես նախագահը, օգտագործելով իր գործիքակազմը, իր հնարավորությունները նախագահի, պիտի կարողանա համոզել, չգիտեմ, ինչ մեթոդներ կիրառել, բայց արդյունքում Եռակողմ հայտարարության տակ ստորագրած պետությունները, այսինքն Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան, կազմեն աշխատանքային խմբեր, ձևաչափը կարելի է որոշել հետո, ինչ մարդկանցից պիտի բաղկացած լինեն այդ խմբերը, այնուհետև Արցախը կազմի աշխատանքային խումբ, եւ հենց այդ հարթակում, հա, մեզ համար թե միջազգային այդպես որ մեխանիզմ ասում են, թե դա անունը կդնենք հետո երկխոսություն, բանակցություն, թե ինչ որ հանդիպում, դա արդեն էական չի, բայց պիտի լինի այդ հարթակում, եւ այդ հարթակում հնարավորություն ունենան երկու կողմերը, Արցախն ու Ադրբեջանը, իրար առջև դնել ինչ առաջարկներ ունեն իրար, իրարից ընդհանրապես ինչ պահանջներ ունեն, եւ կամ հենց այդ օրը որոշում կայացվի, կամ թողնեն հետոյի որոշումը։ Ամեն դեպքում մենք կարծում ենք, որ նման կերպ եւ ընդունելի է, եւ այդ բոլոր մեխանիզմները արդեն աշխատող են, եւ այս ընկալումը կա նաեւ Արցախում, որ այսպես եղել է պայմանավորվածություն եւ լախում հանդիպելու, հետո չեղարկվել է դա։ Կներեք, չլսվեց հարցը։ Եվլախում հանդիպան պայմանավորվածություն եղել է, որը հետո չեղարկվել է։ Երբևէ Արցախը այդպես պաշտոնական կամ փաստաթղթավորված որևէ առաջարկ Ադրբեջանի կողմից չի ստացել։ Դրանք հիմնականում լինում են բանավոր, ինչ որ ձևով, հա, ուղարկված ռուսխաղապահների խողովակով ենթադրում։ Այո, երբեմն նաև այդպես, բայց տարբեր ձևաչափերով են ընտրում, եւ ուղղակի իրենք հետո նաեւ դրան հետևողական չեն լինում, չնայած որ մեզ համար ընդունելի չէր այդ տարբերակը։ Մետաքսե, եւ
Եվ վերջինը, հասկացա, Բաքուն ասում է, բացենք աղդամը 24 ժամ անց Լաչինի միջանցքը։ Ինչ կա դրա տակ։ Միանշանակ իրենք իրենց քարոշչա մեքենայով պատկերացրեք ինչ են անելու դրանից հետո։ Դա կարծում եմ, որ ամենալուրջ ծուղակը կարող է լինել Արցախի համար։ Եվ դա գիտակցում են Արցախում բոլորը։ Բոլորն են գիտակցում, որովհետև մենք հասկանում ենք հետագայում այլևս մենք միջազգային հարթակներում ուղղակի անելիք չենք ունենալու։ Եթե դա քաղաքական ինչ-որ շահարկում պիտի լինի կամ քաղաքական առևտուր պիտի լինի, կներեք, որ այսպես գուցե կոշտ և ճիշտ չեն այդ ձևակերպումները, բայց այլ կերպ երևի արդեն չարժի ասել, ապա դա պետք է ճիշտ արվի։ Ճիշտ արվի այնքան մանրամասները, այսպես նայելով, որ որևէ ծուղակ չլինի դրանում Արցախի, բայց ես ձեզ ասեմ, որ այսօր այս իրավիճակում, երբ ժողովուրդը մեծ մասը այսօր հաց ուղակի չեն կարողանում գնել, ես չեմ տեսել, չեմ լսել մեկ անձ, որ ինքը համաձայն է, որ Բնակերճան, մարդիկ իրենք ուղղակի թեկուզ, հա, այսպես ինքնապաշտպանական վնաս կա, հասկանում են հետևանքները։ Շնորհակալություն, որ միացար մեզ, մետաքսե։ Ես եմ շնորհակալ։